Ժնևում արդեն մեկնարկել է Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանի եւ համանախագահների հանդիպումը Ժնևայի ժամանել նաեւ Ադրբեջանի արտգործնախարարը բանակցությունները ընդանալու են փակ ռեժիմով այս պայն մենք Factor TV-ի տաղավարում զրուցելու են քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ բարձրաց պարոն Շիրինյան կոնկրետ դուք ինչ եք սպասում այս հանդիպումներից որպես ինքնուրույն գործընթաց անկախ ռազմականից Դա շատ կարևոր է մեզ համար, անկախ ռազմականից, գործը որ պիտի արվի էլ է, ձեր լսարանում նախորդ առաջ անգամ է ասել, քաղաքականությունը ֆլիրտ է, մենք պարտավոր ենք այդ ֆլիրտի մեջ լինենք, բայց այստեղ Ժնևը ունի առավելություն, այսինքն բացառապես ռուսական տիրույթից կամ որևէ մի պետության տիրույթից դուրս է, սա շատ կարևոր է մեզ համար. Սա ամերիկյան նախաձեռնությունը, բայց համանախագահներ լինի, համանախագահներ, այսինքն մենք պիտի աշխատենք որևէ Ես ստեղծված վիճակում, պարզ է, որ մեր խոշոր եղբայրը ցանկանում է ամբողջ գործընթացը վերցնել իր ձեռքը, իսկ եթե դա վերցրեց, ինչպես ասում են, Էրդողանի հետ քթի, ինչպես 1920 թվական Լենին ուրեմն Աթաթյուրքը լուծեն մեր հարցերը. Հասկացաք ոնց է։ Էրդողան բազմիցս առաջարկել է Մոսկվային, վերջերս էլ հեռախոսազրույց տեղի ունեցել Պուտինի հետ, որպեսզի ընդհանրապես դուրս դնեն համանախագահության ֆորմատից այս պրոցեսը կարգավորման և տեղափոխեն Ռուսաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան ֆորմատ։ Պարոն Շինյան, մինչ այս հանդիպման օրակարգին գալը, ասացեք խնդրեմ, ինչ նպատակ կա այս 4 կողմանի դարձնելը պրոցեսը։ Դա 4 կողմանի չի դարձնում, լինում է ուրեմն Ալիևն ու Էրդողանը մեկ, հա, ուրեմն մենք մեկ, Պուտինը կես-կես, այդ արտաքնապես թվում է, թե նա ամբողջովին մեր կողմ կլինի, բայց մեր կողմ չի լինի, իր առետուրը հեշտ է, միջտեղ նանի էլ, այնպես որ դա մեզ համար անթույլատրելի է, անընդունելի է և չի կարելի, չի կարելի, հիշենք, որ մի բան փաստորվեց, այսպես կան նաև նվիրյալներ, օտարահպատակ, ստրուգներ, ճորտեր, որոնք հազար մի բաներ են ասում գրում էլի, Մոսկվայի դաշնակիրը, գործող դաշնակիր է, 21 թվի Մոսկվայի Կարսի, այսպես այսօր հենց Կարսի հանձման օրն է, այսօր սիմվոլիկ օր հավանաբար, հայ բոլշևիկների դավաճանության օրն է, 5-րդ չարադրության 100-ամյա օրն է, ռուսական հպատակների, հայերի մասին է խոսքը, ուրեմն գործում է այդ պայմանագիրը և նա կոչվում է եղբայրության պայմանագիր, նրանցից ոչ մեկ այդ պայմանագիրը չի հրաժարվել, իսկ դա նշանակում է, որ ինչ մանիպուլացիաներ լինեն, ինչպիսի բաներ լինեն, ուրեմն նրանք գործում են այդ պայմանագրի շրջանակներում, նորից հիշեցնեմ մի բան, որպես մենք լինենք, արդեն սա դիվանագիտության ոլորտում է, ռազմականը չի, հերթական անգամ չխաբված, չնայած չեմ կարծում, որ խաբվենք, պիտի հիշենք, որ այդ պայմանագիրը մեր Հայաստանի անտանահատման և նրան զուսպ պահելու պայմանագիրը, դա գործում է, և դա ուրեմն կնքվել է երկու երկրների մեջ, Ռուսաստան և ուրեմն Թուրքիա և հիշեցնեմ Ամրանը, թուրքական զորասյունները, ուրեմն Արաքսի կամրջով Նախիջևան մտել են հանդիսավորապես և ռուսական կողմը կարծես չի տեսել, այսինքն փոխադարձ համաձայնություն է եղել կամ փող են բռնում, այնպես որ սա պետք է նկատի ունենանք։ Պարոն Շինյան, խոսք է գնում նաև խաղաղապահների մասին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տելեգրաֆ պարբերականին բրիտանական ասել է, որ Հայաստանը պատկերացնում է այստեղ խաղաղապահների տեղակայում և որպես փոխզիջումային տարբերակ Ադրբեջանը, դրանք կարող են լինել ռուս խաղաղապահներ։ Ադրբեջանը կարծես թե իր պահանջներն է առաջ քաշում, ենթադրաբար դա թուրք խաղաղապահների տարբերակն է, նախ մեր դիրքորոշումը ինչով ենք պայմանավորում և այս փուլում խաղաղապահների տեղակայումը ինչ խնդիր կարող է լուծել։ Մեր գործընկերոջ հետ մեր հարաբերությունները նորմալ վիճակի մեջ պահելու մասին է խոսքը, ակնհայտ է, որ Ադրբեջան և Թուրքիան չեն համաձայնվելու ռուսական խաղաղապահի ներկայությամբ։ Ես որ դա ֆիկտիվ հարց է և այն ֆլիրտ է, որ խաղում է մեր վարչապետ և լավ է անում։ Խաղում է ում հետ։ Հա, իհարկե, նրանք չեն համաձայնվելու։ Հիմա եթե չեն համաձայնվում, մենք ռուսները դին չեք վատ լինում, թող գան, մեկը չեն, համանախակահները չեն համաձայնվի,
Եվ առասարակ, եթե գալիս եք իմ կարծիքին, մեզ ընդհանրապես խաղապահ չի, հայկական զորամասից լավ խաղապահ չկա։ Պարոն Շենյան, այսօրվա հանդիպման օրակարգին գալով, Հայաստանի օրակարգը հետևյալն է, Աննանաղդալյանը ներկայացրեց, որ կրակի դադարեցում և դա ամրապնդել վերիֆիկացիոն մեխանիզմներով։ Ադրբեջանը այս պարագայում դեմ է հանդես գալիս այդ մեխանիզմների տեղադրմանը, կրակի դադարեցման վերահսկման և նշվում է, որ Ադրբեջանի արտգործնախարարը ասել է, հրադադարի պահպանման մոնիթորինգի մեխանիզմների ներդրումը պետք է ներդաշնակեցվի կարգավորման գործընթացին և կրակը կդադարի, եթե հայկական զինուժը դուրս գա։ Նման հակադիր տեսակետների արկայության պայմաններում մենք ինչպես ենք պատկերացնում, հա, առաջիկա այս քննարկումները, այս հանդիպումը, ինչ արդյունք ենք սպասում։ Ամերիկյան մի հայտնի խոսք է, էլի, դա մի քիչ տգեղ հնչում, բայց ամերիկյան խոսք է, ասում է հաճել լուսնի վրա, որտեղ դրանք այսօր, երբ որ Ադրբեջան ունի որոշակի առավելություններ, թափանցել է ազատագրված տարածք, նույնիսկ չէ, հումանիտար աղետ է փորձում առաջացնել Արցախում, չէ, և հարագիս տարածներում նաև հայկական և և համարժեք պատասխան այդու հանդեր չի ստանում, չնայած Ստեփան Ակերտը 15 անգամ հայտարարել է, որ այսը հուժգու հարված էսը տեսեք ինչ կանենք, դա չեն տեսել, հետոպես Ադրբեջանը ոչ մի ձևով չի համաձայնվի նման բանի ֆիքսացիա, ինքը հաղթող կողմ է իրեն դիտում, ուրեմն իրեն պետք է որ շարունակի, մեզ համար ծերընդու չի տա, նրա գերագայության պայմաններում դա մենք որտեղ խնդիր ունենք վերադարձնել այն ամեն ինչ, որ ունեցել ենք, մի քիչ էլ ավելի ամրապնդել դիրքերը, դրա համար բանակցային այդ բանաձևի հիմքը խախուտ է, չկա, հիմքը չկա, երկու կողմին էլ կարծում եմ ծերընդու չի։ Այսինքն դուք չեք պատկերացնում մի իրավիճակ, երբ զինադադար հայտարարեն, եթե հայտարարեն, պիտի ես սահմանների վրա պիտի անպայման փորձեն իրականացնեն այն վիճակով, ինչ կա։ Զինադադար առկա վիճակի մասին է խոսքը, չէ՞։ Ինչը ձեռնտու չէ ձեր գնահատական կողմը։ Դե նրանք հույս ունեն, որ ես գենոցիդը վերջացնելու են, ես ուր որ է վերջացնելու են, հարցը փակվի էլ ինչ, Արցախ էլ ինչ, զինադադար էլ ինչ, բայց իրականության մեջ, մեր դիրքորոշման մեջ կարծում եմ հետևյալը կա, որ մենք հակահարձակման դեռևս չենք անցել և Ադրբեջանի արյունական բանակի և զին տեխնիկայի ոչնչացման պայմաններում մենք պետք է մտածենք հակահարձակման պահ ընտրելու և ջախջախի ցարված տալու համար, հետևաբար ինքը գոյություն չունի դրա համար, խոսակցության համար կա, հանդիպելը պետք է խոսելու։ Հայկական կողմին այժմ զինադադարը ձեռնտու է թե ոչ։ Ազգաբնակչության ավելի ազգաբնակչության հանդեպ այդ ֆաշիստական, ոնց ասեմ, հակամարտական գործնություն իմաստով խիստ անհրաժեշտ է, որովհետև առաջ եք բայց ռազմական իմաստով, ռազմական իմաստով ոչ, այսինքն մենք այդ պարակայում եթե համաձայնվում ենք, պահի տակ շահում ենք, շնչելու հնարավորություն, քաղաքացիական իմաստին է խոսքը, բայց կորցնում ենք ամեն ինչ, հեռանկարի մեջ նոր պատերազմ և հետո Թուրքիա պայմանավորվելը ո՞րս է, այդ ընդհանրապես ուզում եմ ասել, Թուրքիա պայմանավորվելը չկա, եթե դանակ կոկորդին դրեցիր, ինքը պայմանագրեր կստորագրի և այլ, մնացածը սուտ է։ Դա այդ քաղաքական ռազմական մշակույթին, դա մենք միշտ պիտի հիշենք, նրա ազնիվ խոսքը ոչ մի կապ չունի, կարծեմ այսպեսի մի կարծիք կար, Թուրքի գիտակցության մեջ արդարության գիտակցություն չկա, հետևաբես այդ մի որոնեք այդ բաները, մտածեք իր պլատֆորմի վրա, որ լավ հասկա։ Իսկ եթե խաղաղապարների տեղակայում տեղի ունենա, արդյոք դա կզսպի Ադրբեջանի հարցակվողական, նվաճողական այդ քաղաքականությունը։ Ոչնչով նա խաղաղապարները մեկը ցույց տա թե աշխարհը որ կետում է, որ արդյունք են գրանցել, բացի իրենց արդյունքները, եթե ռուսական է լինելու, կոնյուկտուրան պահելու և անընդհատ, մենք 1920 թվականի խաղաղապարներ տեսել ենք, երբ մեզ համոզում են Նախիջևանը մեզ է, վերցրեցին, տվեցին Թուրքին, այդ խաղաղապարները, նույնն է, մենք դա տեսել ենք դրան մոդիֆիկացիաները 1990-ական թվականներին և այլն, կարծում եմ խաղաղապարների վրա չպիտի բևեռանալ, և մի բան ասեմ էլ, քանի որ մենք ձեզ հետ միասին առիթ ունենք Էկրանի վրա, նայեցեք ինչ կա, էլի հույսները, ես քննարկումներին այնքան կողմ չեմ, ինչու, որտեղ ժողովրդի մոտ մեր հին մի բացասական ասեմ, հին հիվանդություն բորբոքվում է, օտարի միջոցով հարց լուծելը, այստեղ հարց չի լուծվելու, հարցը կլուծվի ռազմի դաշտում, որ փայլուն արդյունք է գրանցում եղած
վիճակում մեր բանակը, ըստ էության զին տեխնիկա եւ այն գիտեք ինչ վիճակի հասցրել եւ լուծողը մենք ենք լինելու միայն։ Իսկ այդ նշանակում է հույսները դնել նորից Բեռլինի, Մոսկվայի, Լոնդոնի եւ այլն։ Մենք այդպիսի բաներ շատ ենք ունեցել եւ աղետներ են եղել մեզ հետ։ Մեզ պետք է խոսակցությունը պետք է ռազմական լուծման, քաղաքական լուծման մասին տանել, բայց եթե պետք է որ մի երկու անգամ խոսենք, խոսենք։ Պարոն Շելյան, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը երեկ կրկին խոսեց այս առիթով Արցախում ապատերազմի եւ հավանական կարգավորման սխեմա բերեց, որի մասին հայտնի էր, մինչ այդ Լավրովն էր խոսել։ Լավրովը հենց բացել էր էլի։ Ահա, եւ կոնֆլիկտը իրենք բացել են Լավրովի հայտարարությունով իրենց 10 որից հետո Պուտինը կրկնում է նույնը։ Այդ հատվածը հայտարարության ըստ այդ սխեմայի դա ենթադրում է հարակից տարածքների հանձնում Ադրբեջանի Ղարաբաղի գոտու որոշակի ռեժիմի պահպանմամբ, ապահովմամբ Հայաստանի հետ փող գործակցությամբ։ Կարող է կարգավորման որևէ տարբերակ այս փուլում համաձայնեցվել ձեր կարծիքով։ Ոչ, ես դրա համար զուգահեռ առաջարկում եմ ռուսական կողմին, բան Կուրիլյան կղզիները վերադարձրեք որոշակի ռեժիմով Ճապոնիային եւ որոշակի ռեժիմով Ղրիմը վերադարձրեք Ուկրաինային։ Բայց այնտեղ պատերազմ չկա Կուրիլներով։ Դե կլինի էլի, հիմա չկա, հետո կլինի։ Եղավ եւ Դոնբասից է ձեր զորքերը դուրս բերեք, ձեր ազդեցությունը դուրս բերեք, հետո որոշակի ռեժիմով։ Չկա այդպես բան, չկարող լինել։ Այստեղ մեր շահերը Ռուսաստանի հետ չեն համանում։ Ինչ իմաստով։ Ինչ, ինչ է նշանակում, եթե 5+2 չէ, իրենց բանաձևը, այսինքն վերադարձնում ենք, ինչ է մնում, կարող եք ասել։ Իսկ որոշակի ռեժիմն ինչ է, իրենք ինչ ռեժիմ է։ Դա ինչ ռեժիմ, անորոշ խոսակցություններ քաղաքականության մեջ շատ վտանգավոր են, ձևակերպումն են ավելի վտանգավոր են, դա միշտ կոնֆլիկտը թարմ պահելու, իրենց հարմար տեսակետից բորբոքելու առիթ է։ Դրա համար կարծում եմ, որ մեր խնդիրն ի՞նչն է, ես այսպես առիթից օգտվում, խորը իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում, հիանում եմ մեր զորքի, մեր ռազմիկների, մեր բանակի, գեներալիտետի, որոնք գործողություն են անում են, ուրեմն նրանց եւ իմ կարծիքն եմ ուզում իրենց փոխանցեմ։ Այդ բոլորը բլեֆ է, դրանք բոլորը մեր մահվան երթի շարունակությունն են, այդպես 5+- եւ այլն։ Մենք պարտավոր ենք վերականգնել նախկին վիճակը, գոնե, եւ Արաքսիովիտը մաքրենք։ Ինչ կան, Թուրքին պետք է հեռացնել նախի Մեղրու հատվածից, եւ այդ Արաքսիովիտը պիտի վերածել, ուրեմն թուրք ասկյարի գերեզմանոցի, այնպեսի սարսուր, որ այլևս չհամարձակվեն, այնպես ինչպես գիշերը պայթեցրին, ոչնչացրին այդ ռազմաբազաները։ Մենք ուրիշ լուծում չունենք, եւ այստեղ ուրեմն կարծում եմ, որ պիտի որոնել այլ դաշնակիցներ եւս, այլ դաշնակիցներ, իրենք ինչ է ստացվում, ԽՍՀՄ-ը փլուզվեց, օժանդակեցին, որ բորբոքվի Արցախի հարցը, տակացրին, կառավարեցին, իբրև թե մենք դաշնակիցներ, եւ այդ տարիներին, այդ 30 տարի անցավ, նույն հին երկը երկում են, 5+2, այդ 5+2-ը որն է, տագը ինչ է մնում, մեկը կարող եք ասել։ Լղիմի տարածքն է մնում։ Լղիմ չի մնում էլ, լղիմը, հա, լղիմ են վերականգնում, բայց մենք տեսանք, որ լղիմը առաջացավ 21 թվի հուլիսի 5-ին, որը երբ ուզեցան պայթեցրին, իրենց նաև ստեղի մանգլավիկներով, ոչ թե հարցի լուծման գնացին, ինչպես մենք կռվում էինք, այլ պայթեցրին, նույնն են անելու։ Պարոն Շելյան, կարող է մի տարբերակ լինել, ենթադրաբար այդ տարածքները ինչպես առաջարկում են, հա, համանախագահների առաջարկել է դա, հա, վերադարձել այդ պարագայում լղիմի անվտանգությունը ապահովվում է, թե ոչ։ Ոչինչ չի ապահովվում, պետությունները ունեն կենսատարածքի հասկացություն, ուրեմն դա Լեբենսխաում է, չէ՞։ Այդ կենսատարածքը պատական չէր առաջացել այնպես, ինչպես առաջացել էր, իսկ ինքը որպես մեր իբրև թե ռազմավարական դաշնակից պետք է մեր տեսակետը պաշտպանի, ոչ թե իր տեսակետը մեզ անցնի անընդհատ, դրա համար ես ինչ եմ խնդրում մեր զինվորականներին, առավելագույն լարումով մենք պետք է վերականգնենք այն վիճակը, ինչ որ կար, եւ ֆիքսենք, եւ Արցախի ազատությունն էստեղ է, հաջորդի ազատությունն էստեղ է, ուրիշ ազատություն չկա։ Իսկ իրենք ինչ են ուզում, մեր արյան վրա նորից բազար սարկելու հնարավորություն են որոնում, իրենք կոնֆլիկտ են կարգավորում, դուք, մենք միասին կոնֆլիկտ ենք, ես ձեզ բացատրել եմ,
Conflict կարգավորել նշանակում է դրսի առումով կոնֆլիկտը դրսից կառավարել։ Կոնֆլիկտի լուծում չեն ուզում։ Հասկանում եք ոնց է։ Ինչպես իրենք դրիմում արեցին, դրա համար նորից կգնեմ առաջարկս։ Մինչև այդ հարցերը մեր հարցեր այդպես ջերմորեն խոսել Պուտինի հետ երկխոսության, թող հիմա Զելենսկի հետ մտնեն այդ ջերմ երկխոսության և ղերեն վերադարձեն օրինական տիրոջ։ Դերերի մի նկատմամբ նույնիսկ Թուրքիան հավակնություն է։ Թուրքիային վերադարձնեն, թող Թուրքիային վերադարձնեն։ Վերջին հաշվով Թուրքիայի համար կարևոր նաև Ղրիմի վերադարձը, իրենք ասում են, նաև ճապոնացիների համար 4 կղզին ինչ, իրենց համար ոչինչ չէ։ Ճապոնացիներով մահվան ու կյանքի խնդիր է, թող ուրիշ կղզիներ վերադարձնեն, հերիք է մեր տարածքը ուրիշի համար։ Այսինքն մենք պետք է դուրս գանք այստեղ, և մեր գործընկերոջ պետք է հստակ ասենք, ինչ է որ ես ասում եմ։ Ես մի բան ասեմ, էլ իրենք իհարկե այս խաղերն անելու են։ Իրենք ինձ համար անհայտ է, ինքը Էրդողանի հետ իրականում ինչ է խոսում։ Դուք գիտեք ինչ է խոսում։ Իրենք հայտարարում են, ինչ ուզում են հայտարարել։ Էրդողանը առաջարկում է միասին խոսել։ Հա, միասին, քիթ-քթի տված հայկական հարցը փակեն։ Ես ձեզ մոտ նախ Մոսկվայի դաշնակիրը նշանակում է, որ հայկական հարցի վրա երկու գերեզմանակար կա, մեկը ռուսականն է, մեկը թուրքականն է։ Հիմա տեսեք, մի սանտիմետր դարավոր մեր բարեկամը չի ուզում շարժվել դեպի Հայաստան, չէ՞, չի ուզում շարժվել։ Ռուսաստանը այսօր արբիտրի դիրքերից է հանդես գալիս։ Հա, չէ, բայց նա ներս է թողել, ներս է թողել։ Ես ենթադրում եմ, իրար հետ պայմանավորված է ինքը մտցրել, որպես ես բանը սարքեն, ինչ-ինչ հաշին ու խրիմ և այլն, էլ Սիրիա։ Հիմա դրա փոխարեն մենք այդ իրենց հարցն է։ Մենակ ուզում եմ հետևյալն ասեմ, իրենք այնքան են խաղալու, ես Ռուսաստանի մասին է խոսքը, որ մեր ժողովուրդը միշտ հույս ունի, որ իրենց միջոցով, մի մասը հիմա, իհարկե նախորդ ցերունդներ չկան, ինչքան ժամանակը դաժան է տարնում, այնքան մարդիկ հասկանում են, այնքան են անելու, մինչև էթնո հակասությունները մտնեն հյուսիսային Կովկաս լայն շերտով, և այսպես Ղրիմ, Պովորժե և Թաթարստան, և սա իրական է, սրանք երևի ուզում են հիմա էլ Մոսկվան պաշտպանել թուրքական արշավանքներից Տուլայի պատերի տակ, մի անգամ գերմանացիներից Սմոլենսկի պատերի տակ կարողացան թափը ջարդել, երևի այս անգամ ցանկություն ունեն Տուլայի բաների տակ, այդ պատերի տակ, հասկանում եք ոնց է, դրա համար իրենց պետք է հստակ խոսի, որ երիկ է մեր արյան վրա բաներ խաղակ, ինչի մասն է խոսքը։ Պարոն Շեյնյան, այս օրերին տեսնում ենք նաև Իրանի ակտիվությունը, մասնավորապես երեկ Երևանում էր Իրանի փոխարտ գործնախարար Աբաս Արաղչին, նա փաստորեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության իրանական տարբերակն է առաջ բերում, տեղյակ ենք, որ Իրանի փոխարտ գործնախարարը որոշ դետալների մասին հանրայնացրել է Մոսկվայում այսպիսի հայտարարություն անելով, որ Իրանի պլան առաջին փուլում նախատեսում է երկրների կողմից պահպանել որոշ սկզբունքներ, նկատի ունի Հայաստան-Ադրբեջան, օրինակ, վերջ դնել օկուպացիային, հարգել տարածքային ամբողջականությունը, հարգել ինքնիշխանության և սահմանների անխախտելության սկզբունքը, հումանիտար իրավունքները և փոքրամասնությունների իրավունքները, թույլ չտալ քաղաքացիական բնակչության և օբյեկտների վրա հարձակումները։ Ինչ եք դուք հասկանում փոխարտգործնախարարի այս տեքստից։ Իհարկե իրենք մտահոգ են տարածաշրջանի կայունությամբ, իրենց համար չափազանց կարևոր է, չէ՞, Իրանի։ Բայց մի բան ասեմ, որ երբ որ օկուպացիայի մասին են խոսում, Իրանի մեր բարեկամներին, որոնց ես այդպես հաշվում եմ, ռուսներին էլ եմ հաշվում, բայց մենք պետք է մեր հարաբերությունները կարգավորենք, ինչի որ։ Ուրեմն պիտի հիշեցնեմ, որ 91 թվականին Ադրբեջանը ԽՍՀՄ օրենսդրությամբ, երբ դուրս է եկել ԽՍՀՄ կազմից, ԽՍՀՄ օրենսդրությամբ, օրենքով, ուրեմն Արցախը մնացել է ԽՍՀՄ կազմի մեջ, իրար հետ դուրս չեն եկել, հետևաբես այս նոր Ադրբեջան գոչվածի հետ ոչ մի առնչություն չունի Լղիմը, հետևապես Արցախը իր հետ հիմա անվտանգության գոտիով, դա նշանակում է, որ օկուպանտ չկա, եթե կա օկուպանտ, այն շրջաններն էր Շահումյան և որն Ադրբեջան թողել էր, օկուպացիայի զոնայում էր թողել, հիմա երկրորդը, Արցախը, այս բոլորին պետք է ասվի, հանրաքվեով 15 անգամ ընդրություններով անկախացել, անընդհատ անկախացել, անկախացել է, իսկ հիմա կարևոր փաստը բոլոր պետությունների համար հասկանալի, սրանք հասկանալի չի իրենց համար, որտեղ բարեր են էլի իրենց համար, Արցախի մեր հայրենակիցները անկախությունը արյան բաղնիկներով են նվաճել, արյան բաղնիկով նվաճված անկախությունը որևէ ձևով աջուրտի չի հանգում, եւ պետությունները տանտունում են
Դա էլ ենք արել։ Իսկ մնացածն ասեմ, մնացածի իմաստով անշուշտ նրանք ուզում են, որ Արամեջյան եւ ամերիկյան համանախակա այս հատվածը դուրս գա, նորից քիթ քթի տված արդեն Թուրքիա, ուրեմն Իրան, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, բայց ես ուզում եմ մեր դիտորդը իմանա, որ այս երեք երկրները որպես պետություններ, Իրան, Թուրքիա, Ռուսաստան, դարերի իրար հետ խոսելու, իրար հետ բազար անելու կոնսենսուսի վարպետություն եւ փորձ ունեն։ Այստեղ այնքան էլ բաշխի։ Ինչպես։ Իհաշիվ Հայաստանի շահը։ Ես բոլորը ասեցի, Մոսկվայի դաշնակիրը բացառապես Հայաստանի դեմ է։ Մեր բան մեծ մասը Արմենիան Հայաստանը հասել է Կիլիկիա, Թուրքիային այդ պայմանագրով։ Ջավախքի ախալքալակի հատվածը Վրաստանին արևելք էս է, այսինքն բաժանվել է բացառապես Հայաստան ուրիշների միջև, հիմա ինչ որ եղել է, բայց ներ մեջը դրական մի պահ կա ասացի մեջ, չնայած դա հնարավոր չի, որտեղ Արամեջյան դիտորդներ Ադրբեջանը կհամաձայնի միջամասը, կարծում եմ չի լինի եւ շերտ կա, որ ինձ դուր է գալիս, կարծում եմ մենք պետք է օգնենք իրենց, որ դա անենք։ Ազգային փոքրամասնությունների ազատության խնդիրն է։ Հիմա Ադրբեջանը ընդունում է, որ ինքը ազգային փոքրամասնություններ ունի, որոնք այսօր մսաղացում են ռազմաճակատում, չէ՞։ Հիմա այս պարագայում, եթե իրենք, եթե Արամեջյան կոնցեպցիաներ ընդունեին, Իրանի մասին է խոսքը, չեն ընդունում շատ հաճախ, բայց նույնն է։ Կոնսոցիատիվ կամ ընկերակցության ժողովրդավարության կիրառման սա առաջարկ է, այսինքն առաջարկ է Ադրբեջանը ֆեդերալ դարձնել, ինչը որ ես բազմաթիվ անգամներ ասել, մեծ մասը շատ լավ է, բայց թե քանի որ ամբողջ կոնցեպցիան ընդունելի չի լինելու այդ շրջանակներում, կարծում եմ, որ պետք է սպասենք հետո իրենց տեսակետների ճշգրտմանը։ Կարծես թե Իրանը այստեղ նաև հավակնություն ունի ռազմական ներկայություն ապահովել Արցախում, կարող է նաև այդպիսի տարբերակ լինել խաղաղապահներ, հա, որպես հակակշիռ ռուսական նախաձեռնությանը։ Դե քանի որ երկուսը իրար հետ ուզում են, մեկ ոչ մեկն է չի լինելու, երկուսն էլ են ուզում, եթե խաղաղապահ պետք է լինի, ասենք իմ առաջարկն է, որ Զանզիբարից զինվորներ բերվեն, էլ ավարտելով համել սև են, էլ արանքում հստակ կերևա այդ։ Ավարտելով զրույցապարուն Շենյան, ռազմաճակատում արդեն 34 օր ակտիվ ռազմական գործողություններ են եւ փաստացի Արծուն Հովանեսյանն էլ քիչ առաջ այստեղ էր, նշում է, որ Ադրբեջանը իր գերակա պլանը ուղղակի ձախողել է, հա, ռազմագիտության բոլոր կանոններին համաձայն։ Ինչ ենք սպասում ռազմաճակատում, հաշվի առնելով մեր ներուժը, ռազմական, մարդկային, տեխնիկական, սփյուռքի ներուժը ռազմաճակատում եւ նաեւ դիվանագիտական այս պրոցեսը։ Ուրեմն այստեղ տարբեր հատվածներ կան։ Նախ ռազմական ոլորտն է, գլխավորը, հիմնականը եւ վերջնականը։ Ուրեմն սպասել, առնական եղած վիճակը հասկանալ, որովհետեւ տեսեք, զրահատանկային տեխնիկա չկա, ճակատային գրոհներ չկան, այսինքն նախորդ աշխատանքի ձևերը սպառել են իրենց, որովհետև պարզ է պոտենցիալը ոչնչացվել է եւ հազարավոր տանկեր դժվար է մի օրում տեղ գնել, բերել եւ այլն։ Հակահարձակման պահը որոշել եւ խփել առաջինը եւ շարժվել առաջ այն բնագծեր, որոնք առաջինը թողել ենք, եւ երկրորդը այն բնագծեր, որոնք պետք է ճշգրտեին ավելի վիճակը մեր ապահովության համար։ Ուրեմն սա գլխավոր հարցն է, այստեղ ոչ մի պատրանք չլինի։ Ես հետևյալն եմ ուզում ասեմ, որ Ադրբեջանը, թուրքական այս հատվածը մեր դեմ տոտալ պատերազմ է մղում, մերը հայրենական պատերազմ, այսինքն հոգնել, չկարողանալ, ռեսուրս չլինել, ոչ մի փաստարկ ընդունելի չի, մանավանդ նյութականի մասին է խոսքը, իսկ նյութականի հատվածով ինձ համար տարօրինակ, որ իշխանությունը կուլակաթափ չի անում օլիգարխիային, նախկին գողապետության պարագլուխներին և նրանց այդ շրջանառու տարրերին, որոնք Հայաստանը կողոպտել են և երկիրը բանակը թողել են առանց զինվազության։ Ուրեմն ծանրությունը պետք է հիմա տեղափոխել նրանց վրա և խստագույնս կիրառել ռազմական դրության մասին օրենսդրությունը, ինչ որ կա, խստագույնս։ Ուրեմն դադարեցնել իշխանափոխության մասին որևէ խոսակցություն, դա ժողովրդին հայտարարել, սա պետական դավաճանության քայլ է, 5-րդ շարասյունը չի աշխատելու, ոչ էլ ուրիշ տարրեր։
Ուրեմն, այս հատվածն է, որը մեր անվտանգության խնդիրն է, որ պիտի լուծենք եւ վերահսկել, ուրեմն համացանցը, ինչու, որտեղ թվում է, թե դա ազատ մտքերի փոխանակության գոտի, բայց դա քայքայում է կռվող մեր հասարակությանը, գոնե ներվայնացնելով, գիշեր ցերեկ, խստագույնս պիտի որոշ հեռուստաընկերություններ, լրատվամիջոցներ, եթե չեն փակվելու, պիտի սահմանապահվեն անպայման. Մենք տոտալ պատերազմի վիճակի մեջ ենք. Total պատերազմ բացառիկ այդպեսի բաներ ունի պահանջներ նաև բարձ է որ մենք ունենք նաև այստեղ ահռելի առավելություն դուք տեսնում եք որ ոչ միայն ջավախքի հայությունն է իր հայրենակցին սահմանագից գալիս ամեն ինչով այլ նաև ես քաղաքականությունից տերմին ասեմ մենք ըստեղության ոչ թե սպյուրք Հայաստան փոխհարաբերության մեջ ենք նախկին մոդելի մեջ այլ մենք վերածվել ենք համահայկական ցանցային պետության Այդպեսի տերմին կա, ցանցային պետության։ Ուրեմն մենք գործում ենք որպես ցանցային պետություն եւ կարծում եմ հաղթանակը մերն է, միանշանակ, բայց նպատակը հստակ պիտի լինի։ Մենք ռազմական գործողություններ, դիվանագիտական ոչ մի աշխատանք չենք կանգնեցնում այնքան, մինչեւ հաղթանակը չապահովենք։ Ուրիշ տարբերակ մենք չունենք։ Մեր պետակը, ես զգուշացնում եմ հետեւյալը։ Նրանք, ովքեր որ միամտությամբ, դիտավորությամբ կամ լինելով օտարի շպիոն գուցե մտածել որ արցախի հարցը թող էսպես դուրս գա արցախ այլևս չլինի ենթադրենք էսպես ոչ ռային այդ մտքի մեջ են ուրեմն այդ հարցի լուծումից հետո ադրբեջանա թուրքական բանակներ շարժվել են հայաստանի հանրապետության վրա մեղվի են կպելու հիմնական խնդիրը մնում է այնպես որ էսպես մահ կամ ազատություն վերջացավ երբ որ որտեղ եւ դա ուրիշ տարբերակ չունի թողես դաժանության մեջ չմեղադրեն, եթե մեղադրում են, ես իրենց ողորմելության եւ ոչնչության մեջ եմ մեղադրում։ Այն անասնական բնազդող կենթանի մնալու մեջ եմ մեղադրում, որտեղ դա ոչ մի արդյունք չի տալու։ Դա 15 թվի տարբերակն է։ Ձեն չանենք, մի բան կլինի, մի բան եղավ, մենակ 350,000, հա, Օսմանյան պետության սպա տղա, տղամարդ կոտորեցին, մորթեցին։ Ուրեմն սրանք պիտի հիշել եւ այսպես Եվ պայքար շարունակել, եւ ուրեմն չդադարեցնել արտաքին աշխարհ, նախ էս Մոսկվայի հետ, այն շրջանակների հետ, որոնք Տուլայի պատերի տակ կռվից սարսափում են, եւ գեներալիտետն է իմ մասով, եւ արևելակետները մի հատված կա, սրանց հետ աշխատել, այն մանկուրտ հայերը, որ իբրև թե հայեր են, արմյաշկեկը, որ ընդդեմից վայրահաչում են պետության եւ իշխանության, հայտարարել որ սրանք հայ չեն, հայ ժողովրդի ոչ մի առնչություն չունեն, որոնք օրը մեկ մի սեմուշկա ծախողներ, բաներ մեկ էլ մի հայտարարություն անում են, հասկանում եք, սա տոտալ մոբիլիզացիա հայտարարել, Հայաստանը պիտի լիներ այսօր ռազմական ճամբար, դրա մեջ ոչ մի բան չկա, որովհետեւ մենք պետք է մեր եւ պետությունը պաշտպանենք։ Եվ աշխատել այսպես Լոնդոնում, Փարիզում, ուրեմն Մոսկվայում եւ այլուր, Եվ այս պայմաններում չկա, չի կարող չլինել, երբ չլինել, որովհետեւ քաղաքական հարաբերությունների մեջ պետությունները սիրում են կազմակերպված ուժեղ պետությունների, այլ պարագայում թույլ պետությանը հոշոտում բաժանում են իրար միջև։ Այս է բանաձևը, եւ դուք այսպեսի մի բանաձև կա, որ ես ձևակերպել եմ, ասում եմ, դուք կռվեք, զենք առաջարկողները շատ կհայտնվեն, բայց նյութական ծախսերի բեռը հիմա պետք է դնել այն մարդկանց ուսերին, ովքեր Հայաստանի բանակ առնակամ են արել, կողոպտելով մինչև եւ այլն, այս վիճակը հասցնելով, որտեղ այս վիճակը առաջացել է ուլտիմատումից Ադրբեջան, որտեղ հանձնելու փաստաթղթերը պիտի ստորագրվեին, գործնարել էին, ու ուղղակի ստացվեց, որ հեղափոխությունը իրենց փրկեց, ուրիշը պիտի ստորագրի, ուրիշը որոշեց, որ մենք պատերազմելու ենք, եւ դուք տեսեք, որ մեր ժողովրդի մեջ դժգոհություն չկա։ Չկա, ինչ-որ փալասներ են, էլի, երևի գործակալներ, վախկոտներ, այսինքն զբռոտ է, ռուսերեն ասած, հայ ժողովրդի։ Հայ ժողովրդի ես շատ կապեր ունեմ Սյուրքի հետ, էլ հենց հիմա էլ, տեղի մասին խոսք չկա։ Միակամ է, ատամները կրճտացնելով, հերոսապար կռվում է եւ ոչ մի թիսող չի լինելու, ոչ մի բարեկամի, ոչ էլ մի չարագամի պահանջով։ Նաեւ օգտագործել խոշոր տերությունների մեջ եղած հակասությունները, նաեւ համադրումները, ինչ որ խելքի բան է, այսպես ասեմ։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան։ Ֆակտոր TV-ի հարցերին պատասխանում էր քաղաքագետ Լևոն Շիրինյանը։